Շարունակենք քննությունը բարմակյան։ Ինչի համար է դատապարտվում Սերժ Սարգսյանը։ Հանրությունն այս հարցի մասին կարծես թե այդքան էլ տեղյակ չէ։ Ինչ է արդյունքի գողություն պետությունից, բայց քանի դեռ չի ապացուցվել, մենք չենք պնդում գողություն է եղել թե ոչ, եւ սպասում ենք դատավճրին։ Իսկ մինչ դատավճիռը ներկայացնում ենք, թե ինչի մասին է խոսքը։ Ըստ մեղադրանքի քննվող դեպքը տեղի է ունեցել 2013 թվականին։ Գյուղացիների համար պետական ծրագրով ձեռք է բերվել ավելի քան 17 միլիոն լիտր դիզելային վառելիք։ Մատակարարման ցանկություն են հայտնել մի շարք ընկերություններ, որոնց թվում եղել են Maxur եւ Flash ընկերությունները։ Ամենայժան գնային առաջարկը ներկայացրել է Maxur ընկերությունը, սակայն Սերժ Սարգսյանի կազմակերպման մրցույթում հաղթել է իր մտերիմ ընկեր Բարսեղ Բեգլարյանի Flash ընկերությունը։ Չնայած նրա, որ Maxur ընկերության հետ անագրի դեպքում շահելու էր պետությունը, սակայն արդյունքում հափշտակվել է մոտ 5 միլիարդ դրամ կամ 1 միլիոն ԱՄՆ դոլար։ Այս գործով մեղադրյալներ են հանդիսանում 5 նախկին պաշտոնյաներ։ Այդ ժամանակահատվածում գործող նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Գալստյանը, Flash SP ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության բուսաբուծության վարչության պետ Գևոր Քարությունյանը, Հայաստանի Հանրապետության Կառավարության պահուստային ֆոնդում գտնվող առանձնապես խոշոր չափերով պետական միջոցների ընդհանուր 489.160.310 ՀՀ դրամի հափշտակման համար վերենշված պաշտոնյաները հանուն սեփական շահերի չարաշահել են իրենց պաշտոնյական դիրքը։ Վերջիններիս հանդեպ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը երկիրը չլքելու համար։ Ըստ Սերժ Սարգսյանի փաստաբանի, մեղադրանքը հիմնվել է 1+ ցուցմունքի հիման վրա։ Ըստ մեղադրող կողմի, Սերժ Սարգսյանը տևական ժամանակ բարձր պաշտոններ է զբաղեցրել, եղել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը։ Հետևաբար իր ունեցած դիրքը եւ կապերը հնարավորությունները ռեալ են դատավարության մասնակիցների նկատմամբ անօրինական ազդեցություն գործադրելու առումով։ Սարգսյանի պաշտպան Արամ Մակինյանը պատասխանել է. «Վկաների մասով ես մեկ անգամ չէ, որ առիթ եմ ունեցել ասելու, որ այս գործով կամ եք մեղադրող ցուցմունք, որ տվել է Սերգո Կարապետյանը. Բոլորին էլ հայտնի է, որ Սերգո Կարապետյանը մահացել է»։ Ինչ մենք հիմնավորեցինք դատարանում, որ եթե նախկինում կարող էին թեկուզ վերացական մտահոգություններ լինել, որ կարող է խոչընդոտվել դատավարության մասնակցի վրա անօրինական ազդեցություն եւ այլն, հիմա այդ հանգամանքը վերացել է։ Չկա այդպիսի ռիսկ, որովհետեւ անձը մահացել է։ Ինչ ցուցմունք է տվել արդեն մահացած գյուղատնտեսության նախկին նախարար Սերգո Կարապետյանը մինչ հանկարծակի մահը։ Նա պնդել է, որ իր եւ մնացած 4 պաշտոնյաների կողմից բյուջեից կատարված հափշտակության մեղադրանքը ճիշտ է։ Ինչը սակայն Սերգո Կարապետյանի հետ առերեսման ժամանակ Բարսեղ Բեգլարյանը հերքել է։ Իսկ ընդդիմադիր ուժերը եւ Սերժ Սարգսյանի մերձավորները պետական բյուջեից 5 միլիարդ դրամի հափշտակմանը քաղաքական որակումներ են տալիս։ Ըստ իրավապաշտպան Արթուր Սաքունցի, այս գործի մեջ ոչ միայն քաղաքական հետապնդում չկա, այլ դժգոհում է, թե ինչու է միայն 1 մեղադրանք տրվել 10 տարի կառավարած Սերժ Սարգսյանին։ Վերջինս Սերժ Սարգսյանին մեղադրում են նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից խլված 10 տարիների համար, համարելով, որ Սարգսյանը զավթել է իշխանությունը եւ դրա համար եւս պետք է պատժվի։ Ինչքան ուզենք, այդքան էլ կխփենքի հեղինակին, հիշեցնում է, որ ինչքան ուզեցել, այդքան էլ խփել, բայց իրենց ընտրել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 1.5%-ը, եւ պետությունը բռնազավթած ռեժիմին է վերագրում մի շարք շարունակական հանցագործություններ, որոնք ըստ ցակունցի պետք է բացահայտվեն եւ իրավական գնահատական ստանան։ Քանի տարվա բանտարկություն է սպառնում Սերժ Սարգսյանին։ Հոդված 179. Յուրացում կամ վատնում։ Հանցավորին վստահված ուրիշի գույքի հափշտակությունը զգալի չափերով պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով կամ կալանքով, առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ, առավելագույնը 2 տարի ժամկետով։ Նույն գործողությունը, որը կատարվել է պաշտոնյական դիրքը օգտագործելով, մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ խոշոր չափերով պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով։ Նույն գործողությունը, որը կատարվել է պաշտոնյական դիրքն օգտագործելով մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ խոշոր չափերով պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով կամ առանց դրա։ Սույն հոդվածի առաջին կամ երկրորդ մասով նախատեսված գործողությունը, որը կատարվել է առանձնապես խոշոր չափերով կազմակերպված խմբի կողմից, պատժվում է ազատազրկմամբ 5-ից 8 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Այսինքն, Սերժ Սարգսյանին տրված մեղադրանքը այն է՝ պաշտոնյական դիրքի չարաշահում, կազմակերպված խմբի կողմից պետական բյուջեից առանձնապես խոշոր չափի գումարի հափշտակում, մեղադրող կողմի հայցը բավարարելու դեպքում Սերժ Սարգսյանին սպառնում է 8 տարվա ազատազրկում։
Նշեն, որ Սերժ Սարգսյանի եւ Բարսեղ Բեգլարյանի գույքերի վրա արդեն իսկ կալանք է դրվել։ Հայաստանի Հանրապետությունից նրանց ելքի իրավունքը արգելափակված է։ Իսկ թե ինչ կհաջորդի սրանց, ցույց կտա ժամանակը, դատավարությունը։ Ինչպես ֆիլմում է ասվում, դատարանում գործ ունեն։ Նանե Իսրայելյան, Արարատ Նյուզ։